Հալեպի հրթիռակոծությունը վերսկսվել է, կա եւս 6 զոհ, տասնյակ նոր վիրավորներ։ Վերջին պայթյուններից հայեր չեն տուժել։ Հարյուրավոր հրթիռներ ընկել են բնակելի տների վրա։ Մեկ շաբաթում զոհերի թիվը անցել է 250-ից, կան հարյուրավոր վիրավորներ, քաղաքում աշխատող հիվանդանոց գրեթե չկա։ Ուժասների թվում շատ են երեխաները, բայց վերջին մանկաբույժը զոհվել է անցած շաբաթ։ Միայն 15 հրթիռ ընկել է Հայաշատ Սուլեյմանի հետ հաղամասում։ Խաղաղ բնակչությանը թիրախավորելու համար ընդդիմությունը մեղադրում է իշխանությանը, բանակն էլ պնդում է, անմեղ մարդկանց սպանում են զինված ահաբեկիչները։ Նույնպեսի ակասություն կա նաև ռուսների և ամերիկացիների միջև։ Միացյալ Նահանգները պնդում է, որ մեղավորը Ասադն է, ռուսներն էլ հակառակը։ Պետքարտու արքերին Ժնևում հայտարարում է, որ Մոսկվայի հետ այժմ աշխատանք է տարվում հրադադարը վերականգնելու ուղղությամբ։ Ստեղծված քաոսն առաջացել է ինչպես իշխանության, այնպես էլ ընդդիմության գործողությունների հետևանքով։ Առաջիկա ժամերին մենք փորձել ենք հասնել հրադադարի վերականգնմանը, բացի այդ, ցանկանում ենք հասնել նրան, որ բարձրանա հաշվետվողականության մակարդակը։ Դամասկոսի և Լաթաքիայի մոտ խախտված հրադադարն արդեն վերականգնվել է, Հալեպում դեռ չի հաջողվում։ Փոխադարձ մեղադրանքներն աղետն ավելի են խորացնում, հազարավոր ընտանիքներ լքել են Հալեպը, հայտնվելով էլ ավելի անորոշ իրավիճակում։ Իսկ այդ ընթացքում Իսլամական պետությունը ամրապնդում է դիրքերը երկրի արևելքում, գրավելով նախկինում կորցրած որոշ դիրքեր։ Դավիթ Սարգսյան, ժամ լրատվական։